Վարչապետ Նիկոլ Փաշինյանն այցելել է Շիրակի մարզ։ Երերույթի 4-5 դարերի տաճարում իրականացվում են ամրակայման աշխատանքներ։ Ծրագրի ընդհանուր արժեքը 495 միլիոն դրամ է։ Այն իրականացվում է կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության և Հայաստանում ԱՄՆ դեսպանության համագործակցությամբ։ Ծրագիրն իրականացվելու է 5 փուլով։ Ներկայում ընթացքի մեջ է առաջին փուլը։ Նախագծի հեղինակը Հայաստանի ճարտարապետության և շինարարության ազգային համալսարանն է։ Համատարած QR կոդեր կան, այսինքն կարող են փոքրացնել իրան, կարելի է ուրիշ բան չանել, մենք սենց փոքր սյուն դնել, QR կոդը վրեն դնել ու վերջ, որ ոչ սրա վրա ծախսանել, ոչ սրա, ոչ տակի բետոնի, ինքը մի հատ QR կոդ կա ու վերջ, օրինակ տաճարի մասին կարելի ձայնային ինֆորմացիա։ Եվ ասենք, եթե ենթադրենք, ուզում ենք բան, էլեկտրոնային գիդը լինի, զբոսավարը լինի, ու փակցված փոճուրսյունների վրա կամ մի QR կոդով համարները դրած, մարդ ականջակալները դրած, գա, պտտվի և իրան անհրաժեշտ ամբողջ ինֆորմացիան կարողանա։ Վարչապետ, մենք նոր կառավարության որոշմամբ սահմանեցինք ձևարկելուց և հիմա դրանից բխող բոլոր ենթակառուցվածքներն էլ կձևավորենք, այսինքն են ինչ-որ այստեղ տեսնում եք ավելի նախնական բանա, բնականաբար հաշվի կառնենք, ինչ որ ասում եք, իհարկե մենք նաև տեսանյութեր ունենք, առանձին նաև այդպես ֆիլմեր են պատրաստում այս հուշարձանների մասին, դա էլ կարող եք օգտագործել այդ ձեր նշած նյութերը ավելի բազմազան դարձնելու։ Օրինակ հենց այս հատվածը, տեսեք, մենք մինչև աշխատանքներին մեկնարկը, այստեղ եթե մեր ձեռք ինքնեին մտնում են, հենց են խոսում, որ անձրևաջրերի հետևանքով ամբողջությամբ ինչ շավախը թուլացել էր և հոսել դուրս էր եկել։ Հիմա մենք մինչև 2 մետր բարձրությամբ, այստեղ կարող ենք նաև տեսնում ենք, ամբողջությամբ ներակված է, այս փուլով մեր խնդիր եղել է դինքերի ամրակային և աստիճանով վանդակների Անի Պեմզագյուղ, մի ժամ 20 րոպե կարելի է գալ ընտանիքով, ստեղ մի քիչ զբոսնել, յոգ մտնել և վերադառնալ, շատ լավ, շատ տպավորիչ տեղ։ Այնուհետև վարչապետը հանդիպել է Անի Պեմզայի բնակիչների հետ։ Մարդիկ գալիս են, ստեղ ինչքան մտապես։ Ամեն օր ինչքան։ 10-20 ավտոբուս։ Ու շատ է, պարոն Փաշինյան, շաբաթ-կիրակի են գալիս։ Դե բնականաբար աշխատանքային օր այդքան է հարմար չի։ Բայց հիմա այդ համատեքստում դուք մտածում եք, մի հատ ասենք թեթև ջուր, սուրճ, թե կամ անց սկսեք տենց բանի վաճառքներ կազմակերպել, բայց օրինական, այդ կարևոր է, որ հա, այդ շատ կարևոր է, Ժողովուրդ ջան, որ համայնքին դիմեք, թույլտվություն ստանաք, ՀԴՄ հանեք, ես անեք, են անեք, են անեք, որ նաև մարդկանց, իմիջայլոց մարդկանց գալու հետ կապված, այդ էլ կապվում է։ Որտե՞ղ մարդը, երբ որ մտածում է, որ կարա գա մի բաժակ սուրճ խմի, ենթադրենք մի տեղ մի կես ժամ նստի հանգստանա, որտե՞ղ երեխեք են և այլն, չի կարա գա ուղղակի ստե քայլի թողի գնա։ H75M9-ը Իսահակյան Գյումրի M7 հանրապետական նշանակության ավտոճանապարհի 14.25 կիլոմետր և 14.9 կիլոմետր հատվածների հիմնանորոգման աշխատանքներն ավարտվել են։ Ծրագրի արժեքը շուրջ 3 միլիարդ 385 միլիոն դրամ է, որից 296 միլիարդ դրամի աշխատանքներն իրականացվել են Շիրակի մյուս մասը Արագածոտնի մարզում։ Միջոցները հատկացրել է կառավարությունը։ 2018-ից ի վեր Շիրակի մարզում հիմնանորոգվել է 230 կիլոմետր ճանապարհ, առանց հաշվի առնելու ներհամայնքային ճանապարհները։ 14 կիլոմետր 250 մետր մյուս հատվածն է, որից 6 կիլոմետր 250 մետր Արագածոտնի մարզի մեջ է մտնում, նրանցից Շիրակի մարզը։ Ընդհանուր արժեքը կազմում է 3 միլիարդ 785 միլիոն դրամ։ Այդքան քան տարում ենք արել։ 22-24 թվականին, բայց 22 թվականին շատ քիչ հատված ենք արել։ 23-24 թվականին։ Այսինքն միջև Գյումրի Սարբաթ։ Այո, հարմարից միջև Գյումրի շուրջ 100 կիլոմետր ճանապարհ է դրել ասֆալտապատ։ Իսկ նկատում ենք երթևեկության ակտիվացումը դարձնում։ Երևանից մեկ ասենց ավելի երկար է, չէ՞ գիտեմ։ Բայց ասենք Արմավիրը ամենամեծ բնակչություն ունեցող մարդն է, ասենք Էջմիածնից ենթադրում եմ Գյումրի ավելի մոտիկ կարող է լինի, հա՞։ Այո, այս ճանապարհը ավելի մոտիկ Էջմիածնից։
միևնույն ժամանակ մեր մարզում Իսահակյան Գյումրին 22-ին կիլոմետր բան վաճառել է նաև Արմավիրի մարզի բոլոր հանդեսական փոքր տնտեսությունները, որոնք իրենց բերքն են սպառում մեր մարզում, այս ճանապարհով են մեր գյուղերը այսպես բարձրացել։ Էս Ախուրյանը ջրանցել, որ ասում ենք Հայաստանը պետք է դարձնենք Գերմանիա, Հայաստանը պետք է դարձնենք Շվեդ, ես էդ էլ եմ սխալ համարում, Հայաստանը պետք է դարձնենք Հայաստան, Հայաստան այն որ մենք ենք ուզում, հասկանում եք, ու ինչ եմ ասում, ձեզ ասած այդ համաձայնվեցի, բայց սկզբից ասում եմ, եկեք աշխատանք ասելով միանգամից տանջանք չհասկանա։ Հա, այսօր մեր աշխատանքի բոլորից աշխատանքի մեծ տանջանքի բաժինը շատ մեծ է, բայց դրա պատճառներից մեկն է, որ աշխատանքը ճիշտ չի հասնի։ Մենք չենք հասնի դրան, շատ ներողություն։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կարճ շփում է ունեցել Գետք գյուղի բնակիչների հետ։ Երկու հիմնական ծրագիրն ունի։ Մեկը գազը, մեկը ոռոգման ջուրը։ Եվ նաև մանկապարտեզ։ Եվ մանկապարտեզ։ Ուրեմն գազ, ոռոգման ջուր, մանկապարտեզ պայմանավորվում է։ Պարոն վարչապետ, հեղափոխության շարժման սկզբից Գետքը միշտ ցես հետ է եղել։ Այդ ժամանակաշրջանում, երբ որ դուք վարչապետ չեք, Սամել Հարությունյանը ցեզ է նկարել։ Եվ այդ նկարը ես ուզում եմ փոխանցել ցեզ։ Անի համայնքի կարիքների համար սուբվենցիոն ծրագրով ձեռք է բերվել բազմաֆունկցիոնալ տեխնիկա։ Ծրագրի ընդհանուր արժեքը 43 միլիոն դրամ է, որից 26 միլիոն դրամը հատկացրել է կառավարությունը։ Միաժամանակ Մարալիկին հրատապ ծրագրերի համար 279 միլիոն դրամ է հատկացվել։ Հիմնանորոգվել են Մարալիկի հաղթանակ եւ Ձերժինսկի փողոցները, Ազատության հրապարակը։ 1.1 կիլոմետր հավ արշավետ բարալիկի մեջ։ Սա հրատապ ծրագրով 275 միլիոն է, 24 թվականին հատկացնում ենք, ավարտը նախատեսված է դեկտեմբերին 2024 թվականին։ Այսինքն հենց ընթացքի մեջ կարող ենք փողոցներ ունենք, 3 փողոցներ ունենք։ Չէ, դուք այն փողոցներն են։ Ցինանում ենք։ Հա։ Մանկապարտեզ չունենք մենք, երբեք չենք։ Իմ հետ, ճորակապ, երբեք չենք ունենք։ Կիրը, հազար եկարը տարություն է։ Չէ, մանկապարտեզ տարիք։ 40-50 երեկա։ 1300 օկանոց համակի։ Ջորջ ջան, պետ ծրագրում ներառված է։ Ներառված է։ Այո, այո, դպրոցում մարզադալիչի նախագիծ արդեն արված է, մարզադալիչն է կառուցվում։ Արտիկի թիվ 3 մանկապարտեզի շենքի վերանորոգման աշխատանքներն ավարտվել են։ Ծրագրի նպատակով կառավարությունը հատկացրել էր 187 միլիոն դրամ։ Մանկապարտեզը նախատեսված է 140 երեխայի համար։ Արտիկում ընթացքի մեջ են մոդուլային տիպի 144 տեղ հզորությամբ մսուր մանկապարտեզի կառուցման աշխատանքները, որոնք կավարտվեն 2025 թվականին։ Ծրագրի ընդհանուր արժեքը շուրջ 793 միլիոն դրամ է, որը ևս հատկացրել է կառավարությունը։ Չէ, հրաշ բան ենք ստացել, մարդինը ապահովորը միհատահովոր դիճակ էր։ Մանյակ կլինի է սերկուսնել հետը։ Սերկուսնել հետը 4-որ մանկապարտեզ գործում ենք։ Այդ օբյեկտիվ ինչքանի պարանչ։ Օբյեկտիվ է 144 դրամանոց նրով սարկեն, արդյունում արդեն Հրաշ բան է ստացվել, պարոն վարչապետ, որի համար։ Էլ աշխատանք։ Հա, չէ, դե ծրագրերը արդեն քանի կոչված են, շարունակ հաղակին ծրագրերը ընթացքի մեջ է։ Ես պարոն, նաև մեր կառավարման բանի աշխատանքներ Հորոմ Արթիկ Ալագյաս Հանրապետական Նշանակության ավտոճանապարհի 10.33 կիլոմետր հատվածի միջին նորոգման աշխատանքներն ավարտվել են։ Ծրագրի արժեքը 565 միլիոն դրամ է, որը հատկացրել է կառավարությունը։ Միաժամանակ ընթացքի մեջ են Նոր Կյանք գյուղից մինչև Մեծ Մանթաշ ընթացող ավտոճանապարհի 12.8 կիլոմետր հատվածի հիմնանորոգման աշխատանքները, որոնք կավարտվեն առաջիկայում։ Ծրագրի նպատակով պետ բյուջեից հատկացվել է 1 միլիարդ 525 միլիոն դրամ։ Գյուղից դուրս եկան
Հորոմի խաչմերի կոչվածը կարես ենք, մենք ես խաչմերկում կանգնած ենք, կնոյն գիշեր արդիկ կանգնած որից հետո ես միուսը արդեն հիմնա, սա արդեն հիմնանոքով ճանապարն է, տեղական նշանակության ճանապարն է, որը երկարությունը 10 կիլոմետր, 12 կիլոմետր 800 մետր է, սա 80% աշխատանքներն են այս պահին իրականացված, աշխատանքներն են նոր կյանքի մեծ մանթաժ, ստեղ կտտվում են գյուղի մեջ։ Այո, ամբողջությամբ է դիտվում 10%։ Այս են նոր կյանքի գյուղը, հա, բայց սա մեր գյուղի ներսի ճանապարհը։ Ներսի ճանապարհը։ Ոսկե հասկի ծորակներից վաղուց ջուրն այսպես առատ ու մաքուր չի հոսել։ Ամիսների աշխատանքից հետո շինարարն է առաջինը փորձում։ Ջրամատակարարման համակարգի արդիականացման աշխատանքները մոտենում են ավարտին։ Հասել են դիտահորերում ջրաչափերի տեղադրմանը, շուտով ամբողջ գյուղը 24 ժամ ջուր կունենա։ Ցանցը շատ հին է եղել եւ վտարներն էին շատ հաջախագի եւ ջրի կորուստը եւ ջրի որակը ծրագրի շրջանակներում նոր դիտահորեր են տեղադրվել, նոր ջրաչափեր, ամբողջությամբ ցանցը արդիականացվել է։ Հայաստանի համայնքների ջրամատակարարման եւ ջրահեռացման ծրագրով ամբողջությամբ նորացվել է Ախուրյան համայնքի 12 գյուղի խմելու ջրի ցանցը։ Հինը խորհրդային տարիներին էին կառուցել ու երբևէ չէր փոխվել։ Ոսկե հասկում այս տարիների ընթացքում ոչ միայն խողովակաշարներ քայքայվել, այլև գյուղներ ընդլայնվել ու հին համակարգով հնարավոր չէր բոլորին հավասարաչափ ջուր տալ։ Խնդիրն ավելի էր սրվում բարձրադիր հատվածներում։ Տրուբեկը հին էին, երկաթից տրուբեկ էին, շուշուտ կտրակեին էլ։ Ժանգաջուր կգար։ Բաբշի ահավոր վիճակ։ Ջուրը դաժե պայեր երածրել են։ Անցել է մի ժամանակ, նստված կտրել է ցազն ու խմել է։ Ջրամատակարարման ցանցը նորացվում է նաև Գյումրի քաղաքի որոշ թաղամասերում։ Այս հասցեում գործն արդեն ավարտել են։ Անցել են բակի բարեկարգմանն ու ասֆալտապատմանը։ Վաղուց նորմալ ջրամատակարարման մասին մոռացած բազմաբնակարաններն էլ վերջապես մաքուր ու անվտանգ ջուր կունենան։ Ծրագրում ընդգրկված է Գյումրիի ու Ախուրյան համայնքի 26000 շահառու։ Համայնքային ջրամատակարարման ջրահեռացման ենթակառուցվածքների վերակազմման ծրագրով Շիրակի մարզում նախատեսած է իրականացի 11.5 միլիոն եվրոյի աշխատանքներ, հիմնական նպատակը ծրագրի ապահովել շահառուների շուրջօրյա 24 ժամյա որակյալ ջրամատակարարում, նվազագույնի հասնել ջրի կորուստները, ինչպես նաև կրճատել շահագործման և պահպանման ծախսերը։ Ծրագրով վերականգնվող 11 ջրամբարից մեկը Մայիսյան գյուղում է, ամբողջ խողովակաշարը փոխվում է։ Հներն արդեն ապամոնտաժել են, դժվար է պատկերացնել, որ տարիներ շարունակ Գյումրիի որոշ թաղամասեր խմելու ջուր է հասել այս խողովակներով։ Առնվազն 50 տարվա խողովակներ են եւ բարոյապես եւ ֆիզիկապես մաշված էին, փականները ընդհանրապես չէին կառավարվում։ 10000 կուբանոց ջրամբար գոյություն ունի Մայիսյանում։ Ծրագրով նախատեսված է Մայիսյան ջրամբարի հին խողովակաշարի եւ փականների ապամոնտաժում եւ նորի տեղադրում։ Շիրակի մարզում շինաշխատանքները մեկնարկել են 2021-ին, այս տարի կավարտեն։ Վերակառուցել են նաեւ կոյուղագծեր, բաշխիչ ցանցեր, ջրատարներ, տեղադրել անհատական ջրաչափերի հանգույցներ, ընդհանուր առմամբ վերակառուցման վարկերի, եվրոպական ներդրումային բանկերի եւ եվրամիության համաֆինանսավորմամբ իրականացվող ծրագրի շահառուների թիվը հասնում է 75000-ի, արժեքը ավելի քան 70 միլիոն եվրո է։ Պետական բյուջեից ծրագրին հատկացվել է մոտ 12 միլիոն եվրո։ Ստամբուլում Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանի մասնակցությամբ մեկնարկել է 3 գումարած 3 տարածաշրջանային խորհրդակցական հարթակի 3-րդ հանդիպումը։ Հանդիպմանը մասնակցել են նաև Ադրբեջանի, Ռուսաստանի, Իրանի և Թուրքիայի արտաքին գործերի նախարարները։ Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը ելույթ է ունեցել 3 գումարած 3 տարածաշրջանային խորհրդակցական հարթակի նախարարական հանդիպմանը։ Կցանկանայի իմ երախտագիտությունը հայտնել Թուրքիային և իմ գործընկեր Հաքան Ֆիդանին Ստամբուլում 3 գումարած 3 տարածաշրջանային խորհրդակցական հարթակի նախարարական հանդիպման կազմակերպման համար։ Հայաստանը մեծ նշանակություն է տալիս տարածաշրջանային խորհրդակցություններին և շփումներին։ Շարունակական ու անկեղծ երկխոսությունը մարդկանց միջև շփումների խթանումը, առևտրային և տնտեսական կապերի վերականգնումը, ինչպես նաև տարածաշրջանային նախաձեռնությունների ու ծրագրերի ներառականության ապահովումը կարևոր նախապայմաններ են առկա հակադրությունների հաղթահարման և մեր երկրների միջև ավելի լավ համագործակցության զարգացման ու բարեկեցության հասնելու համար։
Տարածաշրջանային կապերի ամրապնման վերաբերյալ մեր տեսլականը հստակ արտացոլված է խաղաղության խաչմերուկ նախաձեռնությունում, որը Հայաստանի վարչապետը ներկայացրել է 1 տարի առաջ։ Այս նախագծի հիմնական նպատակն է զարգացնել հաղորդակցությունները տարածաշրջանի բոլոր երկրների միջև և դրանից անդին ճանապարհների, երկաթուղիների, խողովակաշարերի, մալուխների և էլեկտրագծերի վերակառուցման, կառուցման ու շահագործման միջոցով։ Այս նախագծի իրականացման համար կարևոր են 4 սկզբունքներ. բոլոր պետությունների ինքնիշխանության և իրավազորության հանդեպ հարգանք, ինչպես նաև հավասարություն և փոխադարձություն։ Իրականացման դեպքում խաղաղության խաչմերուկը կարող է դառնալ գլոբալ լոգիստիկ երթուղիների անբաժանելի մասը, ապահովելով ապրանքների տեղափոխման ավելի մեծ արագություն և արդյունավետություն։ Ուրախությամբ եմ հայտնում նաև, որ Հայաստանի և Թուրքիայի միջև կամրջի համատեղ գնահատումից հետո Հայաստանն արդեն ավարտել է Հայաստան-Թուրքիա սահմանին գտնվող Մարգարա սահմանային անցակետի շինարարությունը և տեխնիկական վերազինման ապահովումը։ Բացի այդ, Հայաստանն ու Թուրքիան արդեն պայմանավորվել են համատեղ գնահատել Գյումրի-Կարս երկաթուղով սահմանի անցման տեխնիկական պահանջները։ Սա լրացնում է Հայաստանի և Թուրքիայի միջև ուղիղ չվերթերի հաստատման և օթային բեռնափոխ Հադրումների արգելքները փոխադարձաբար վերացնելու մասին արդեն իսկ իրականացված որոշումները։ Հայաստանի և Թուրքիայի միջև Գյումրի-Կարս երկաթուղու գործարկումը Հայաստանի և Ադրբեջանի միջև երկաթուղային կապի հետ միասին անմիջապես արդյունավետ կապ կապահովի Պարսից ծովի, Սև ծովի, Կասպից ծովի և միջերկրական ծովի միջև։ Այս տեսլականը հաշվի առնելով, ինչպես դուք բոլորը տեղյակ եք, մենք Ադրբեջանին առաջարկել ենք մեր երկաթուղային ենթակառուցվածքը վերագործարկելու սահմանի ման ու մաքսային ընդհացակարգերի պարզեցման և երկու երկրների ինքնիշխանության ու իրավասության լիարժեք հարգմամբ անվտանգության որոշ լրացուցիչ մեխանիզմներ ապահովելու եղանակներ։ Եզրափակելով, ես կցանկանայի վերահաստատել, որ Հայաստանն անկեղծորեն շահագրգռված է և արդեն բազմիցս ցույց է տվել իր հանձնարությունը նպաստելու տարածաշրջանային կապուղիների զարգացմանը և իր հարևանների հետ փոխկախվածության ամրապնմանը հիմնված ՄԱԿ-ի կանոնադրության սկզբունքների մասնավոր որպես ինքնիշխանության տարածքային ամբողջականության միջազգայնորեն ճանաչված սահմանների անկախտելիության և քաղաքական անկախության վրա, ասել է Արարատ Միրզոյանը։Պաշտոնական այցով Չեխիայում գտնվող ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանի գլխավորած պատվիրակությունը հյուրընկալվել է Չեխիայի խորհրդարանում։ Ալեն Սիմոնյանը Չեխիայի խորհրդարանի պատգամավորների պալատի նախագահ Մարկետա Պեկարովա Ադամովային է ներկայացրել մեր տարածաշրջանում ստեղծված իրավիճակը, ներկայացնելով կառավարության նախաձեռնած խաղաղության խաչմերուկ նախագիծն ու վերահաստատել Հայաստանի պատրաստակամությունը Ադրբեջանի հետ խաղաղության հաստատման գործընթացում։ Մարկետա Պեկարովա Ադամովան շնորհակալություն է հայտնել Ալեն Սիմոնյանին տարեսկզբին Հայաստան կատարած այցի ժամանակ ցուցաբերված ջերմ ընդունելության համար, հավելելով, որ այս հանդիպումը իրենց նախկին հանդիպման շարունակությունն է։ Նա հատուկ շեշտադրությամբ ասել է Հայաստանի ժողովրդավարական ձեռքբերումներից ու երկրում իրականացվող բարեփոխումներից, նշելով, որ Չեխիան սատարում է Հայաստանի Եվրամիության հետ ավելի մերձենալու ցանկությունն ու պատրաստակամությունը։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն էլ իր հերթին շնորհակալություն է հայտնել Չեխ գործընկերոջը ջերմ ընդունելության համար, նշելով, որ նման հանդիպումները էլ ավելի են ամրացնում երկկողմ բարեկամական կապերը։ Զրուցակիցները անդրադարձել են նաև երկու երկրների միջև առկա տնտեսական ներուժին, նշելով, որ կա այն իրացնելու լայն հնարավորություն։ Ալեն Սիմոնյանը շրջել է նաև պատգամավորների պալատի շենքում և գրառում կատարել պատվավոր հյուրերի գրքում։ Հանդիպումից հետո ազգային ժողովի նախագահն ու Չեխիայի խորհրդարանի պատգամավորների պալատի նախագահը հանդես են եկել մամուլի համար հայտարարությամբ։ Հերթափոխից հերթափոխ անձնակազմի մոտ նկատվում է բարձր պատրաստվածության աստիճան։ Նկատվում է գիտակցված մոտեցում, ձևավորել ենք մի գաղափար, մի ընտանիք, և վարժական հավաքների անձնակազմը ձևավորված, իրենց հրամանատարների շուրջը, իրանք էլ ձևավորված, իմ շուրջը պատրաստենք և իրականացնում ենք մեր առջև դրված խնդիրները, մի տան, մի ընտանիքի պես։
Սա ընդհանուր նկարագիրն է հավաքտնին ներգրաված քաղաքացիների տրամադրվածության հայրենիքին ծառայելու պատրաստակամության։ Երբ որ ստացած անոնցում 25-օրյա վարժական հավաքների մասնակցությամբ մեծ ոգևորությամբ ներկայացա, վարժական հավաքների ծրագիրը բավականին հագեցած է, հիմնական շեշտը դրված է մարտական հերթապահության իրականացման, մարտավարական պատրաստության, քրակային պատրաստության վրա, որը անչափ կարևոր է։ Իսկ նպատակը մեկն է՝ հարկ եղած դեպքում բոլորս մի համուր ուժերով պատրաստ լինենք հայրենիքի պաշտպանությանը։ Առաջին անգամ եմ մասնակցում վարժական հավաքներին, վերհիշում ենք մեր անցած ծառայության գիտելիքները։ Վստահ եմ, որ յուրաքանչյուր Հայաստանի Հանրապետության քաղաքացի, յուրաքանչյուր հայ տղամարդ պետք է մասնակցի այս վարժական հավաքներին, որպեսզի ամեն պահի պատրաստ լինի կանգնած լինել իր զինվորի կողքին։ Եթե մենք չանենք այս ամենը, չմասնակցենք մեր վարժական հավաքների, վստահ եմ, ոչ մեկը չի կարողանա օգնել մեր զինվորին, պաշտպանել մեր հայրենիքը, մեր սահմանները։ Այս գիտակցումն էլ իր հերթին ուղիղ համեմատական է այն վերջնարդյունքին, որն ընկած է վարժական հավաքների հիմքում։ Պահեստազորայինները վերհիշում ու հարստացնում են ժամկետային ծառայության տարիներին ձեռք բերած գիտելիքները, փորձը, ամրապնդում մարտավարական ու մասնագիտական ունակությունները։ Քանի որ ինքս մասնակցել եմ 44 օրվա պատերազմին, կամավոր դիմել եմ տարածքային ստորաբաժանում վարժական հավաքներին մասնակցելու համար։ Քաշ գիտակցում եմ, որ բոլորս պետք է լինենք մարտունակ եւ պատրաստված։ Վարժադաշտի յուրաքանչյուր ուսումնական կետում գործնական դասերի ակտիվ երուզերը, ըստ հաջորդական խմբերի սպաներն ու սերժանտները զինծառայողներին ուսուսանում են այն ամենը, ինչն անհրաժեշտ է պատրաստված եւ մարտունակ լինելու համար։ Հավաքները կարևորվում են նրանով, որ նախկինում ծառայած եւ զորակաչված անձի թարմեսում են իրենց գիտելիքները, ինչպես նաեւ ունենում են ավելի ուժեղ փորձառություն։ Դժվարություններ կան իհարկե, որը որ հաղթարում ենք մեծ սիրով։ Արորյան շատ հագեցված է անցնում, քրակային պատրաստություն ենք անցնում, արտական պատրաստություն ենք անցնում, թե գիշերը, թե ցերեկը, ջոկի, դասակի ներդաշնակում մասնակցում ենք նաեւ գիշերային քրակային պատրաստությանը։ 25 օր վարժական հավաքների մասնակիցները այս ժամանակահատվածում ոչ միայն հարստացնում են ռազմական հմտությունները, այլ նաև ներգրավում են մարտական հերթափոխի ծառայությունն իրականացնելով առաջնագծում։ Օրվա կարգավիճակը խիստ հագեցված է, ինչ իրենից ենթադրում է դժվարություններ բնականաբար, եւ մեր անձնակազմը հավեսով, նվիրվածությամբ, պատրաստակամությամբ իրականացնում է դրանք։ Վարժական հավաքները բաղկացած է մի քանի փուլից, այս փուլը մենք ավարտում ենք և անձնակազմը պատրաստում ենք մարտական հերթապահության։ Ես վստահաբար կարող եմ ասել, որ մենք այս փուլի նպատակը մեր առջև դրված կատարել ենք, այն է, վարժական հավաքների անձնակազմը ներդաշնակվել է և պատրաստ է կատարելու իր առջև դրված խնդիրները։ Դասերը հաջորդում են մեկը մյուսին։ Պահեստազորայիններից յուրաքանչյուրն ամենայն պատասխանատվությամբ է վերաբերվում հրամանատարների առաջադրած խնդիրներին, ինչն էլ ևս մեկ ցուցիչ է վարժական հավաքների կարևորության ու արդյունավետության մասին։ Եվրամիությունում Ուկրաինայի դեսպան Վսևոլոդ Չենցովը պոլիտիկոյի հետ զրույցում կոչ է արել միջազգային հանրությանը բոյկոտել Բաքվում կայանալիք COP29-ը կլիմայական գագաթնաժողովը, եթե Վլադիմիր Պուտինը մասնակցի դրան։ Նա նշել է, որ Եվրամիությունից Ադրբեջանի կախվածությունը Բրյուսելին Բաքվի վրա ազդելու հնարավորություն է տալիս։ Նրանք ցանկանում են զարգացնել Եվրամիության հետ գործակցությունը, ուստի պետք է զգույշ գործեն, ասել է Չենցովը։ Ավելի վաղ Կրեմլից հայտնել էին, որ Ռուսաստանի նախագահը դիտարկում է նոյեմբերին նախատեսված COP29-ին մասնակցության հնարավորությունը։ Ուկրաինայի նախագահը մեկնել է Բրյուսել Եվրամիության առաջնորդների մակարդակով Եվրոպական խորհրդի արտահերթ հանդիպմանը։ Օրակարգում են Ուկրաինայի հաղթանակի ծրագիրը, երկրի դիրքերի ամրապնդման տարբերակները, ինչպես նաև ՆԱՏՕ-ի Կիևի հնարավոր անդամակցության հարցը, որը Զելենսկու առաջարկած հաղթանակի ծրագրի առաջին կետն է։ Նա մտահոգություն է հայտնել, որ ձմեռը մոտ է եւ այդ վտանգավոր շրջանում հարկավոր է ամրապնդել Ուկրաինայի անվտանգությունը, հատկապես հակաօդային պաշտպանության ոլորտում։ Նրա խոսքով Կիևի ներկայացրած հաղթանակի ծրագրի նպատակն է հող ստեղծել մինչ մյուս տարվա վերջ պատերազմը ավարտելու համար, այդ թվում դիվանագիտական ճանապարով։ Ծրագրի շրջանակում նաև առաջարկում ենք Ուկրաինայի տարածքում ոչ միջուկային ռազմավարական համալիր տեղակայել, դա պետք է ստիպի Պուտինին բանակցել, մանրամասնել է Զելենսկին հավելել։ Կիևի առաջնահերթություններից է նաև Ռուսաստանի խորքում ռազմական թիրախներին հեռահար զենքով հարվածելու թույլտվություն ստանալը։ Պատերազմը հարկավոր է ավարտին հասցնել, արդար հանգուցալուծում է անհրաժեշտ, շեշտել է Զելենսկին։ Նա նաև մանրամասներ է ներկայացրել վերջերս Միացյալ Նահանգներում Դոնալդ Թրամփի հետ ունեցած
հանդիպումից։ Զելենսկու խոսքով ինքը Թրամփի հետ քննարկել է ՆԱՏՕ-ին Ուկրաինայի ընդհանակցության հարցը, նշելով, որ Բուդապեշտի հուշագրի համաձայն Ուկրաինային խոստացել են պաշտպանել իր տարածքային ամբողջականությունն ու ինքնիշխանությունը միջուկային զենքից հրաժարվելու դիմաց։ Ես Թրամփին ասել եմ, Ուկրաինան կամ պետք է միջուկային զենք ունենա, կամ լինի ՆԱՏՕ-ում։ Կիևն ընտրում է ՆԱՏՕ-ն։ Թրամփը լսել է ինձ, պարզաբանել է Զելենսկին։ Ուկրաինան մոտ ապագայում ՆԱՏՕ-ին անդամակցելու հրավեր չի ստանա, հայտարարել է Դաշինքում Միացյալ Նահանգների մշտական ներկայացուցիչը։ Ջուլիան Սմիթը միաժամանակ հավատացրել է, որ կառույցը կշարունակի շփումները Կիևի հետ քննարկելու, ինչպես Ուկրաինան կարող է աստիճանաբար մոտենալ ՆԱՏՕ-ին։ Սմիթը նաև հայտարարել է, որ Միացյալ Նահանգները կշարունակի ռազմական օգնություն տրամադրել Ուկրաինային, սակայն Ռուսաստանի տարածքի խոր քարվածներ հասցնելու հարցում Վաշինգտոնի դիրքորոշումը չի փոխվել։ Դաշինքի գլխավոր քարտուղար Մարկ Ռուտեն էլ հայտարարել է, որ ՆԱՏՕ-ն իգիտություն է ընդունել Կիևի ծրագիրը և կքննարկի այն փակդրների հետևում, սակայն այժմ չի կարող հայտարարել ուկրաինական հաղթական ծրագրի բոլոր կետերին աջակցության մասին։ Այնուհանդերձ, Ուկրաինան Դաշինքին միանալու անշրջելի ճանապարհին է և կմիանա ՆԱՏՕ-ին, երբ ժամանակը գա, շեշտել է Պաշտոնյան։ Միացյալ Նահանգների և Ուկրաինայի նախագահները հեռախոսազրույց են ունեցել։ Ըստ Սպիտակ տան հաղորդագրության, Ջո Բայդենը տեղեկացրել է Վոլոդիմիր Զելենսկուն անվտանգության ոլորտում Կիևին աջակցությունն ավելացնելու ջանքերի մասին։ Զելենսկին էլ մանրամասներ է ներկայացրել Ուկրաինայի հաղթանակի ծրագրի մասին։ Նախագահները պայմանավորվել են ակտիվացնել անվտանգային հարցերում միջազգային գործընկերների հետ համակարգումը։ Հիշեցնենք, երեկ Ջո Բայդենը հայտարարել է Ուկրաինային $425 միլիոն ռազմական փաթեթ հատկացնելու մասին, որը ներառում է հակաօդային պաշտպանության լրացուցիչ միջոց երկինք տեսակի զինամթերք, զրահատեխնիկա և այլ զենքեր։ Դրանք Կիևին կփոխանցվեն առաջիկա ամիսներին։ Սահալը և Հզբոլահը շարունակում են փոխադարձարվածները, թիրախում են նաև Բեյրութը և Թել Ավիվը։ Կանավերածություններ և տուժածներ Լիբանանի առողջապահության նախարարության տվյալով 2023 թվականի հոկտեմբերի 7-ից ի վեր Լիբանանում զոհվել է 2367 մարդ, վիրավորների թիվը հասնում է 11088-ի։ Հզբոլահը հայտնել է Իսրայելի տարածքում գտնվող ռազմական օբյեկտները թիրախավորելու մասին, նշվում է նաև, որ շարժման ներկայացուցիչների և Սահալի զինվորականների միջև ցամաքային մարտեր են եղել, ինչի հետևանքով իսրայելցի զինծառայողներ են զոհվել։ Իսրայելի պաշտպանության բանակն էլ հայտարարել է, որ Լիբանանի հարավում սահմանափակ և թիրախային գործողություններ են ընթանում։ Իսրայելի վարչապետը տեղեկացրել է, որ Հզբոլահի բազաներ են հայտնաբերվել, որոնցում ռուսական ժամանակակից զենքեր են պահվել։ Սահալի հաղորդագրության համաձայն էլ Հզբոլահի ներկայացուցիչներ և պահեստներ են ոչնչացվել։ Բանակի տվյալով Գազայի հատվածում էլ չեզոքացվել են Համասի ներկայացուցիչներ և նրանց թվում է շարժման նոր ղեկավար Յահյա Սինվարը, որն առաջնորդում էր Համասը Իսմայիլ Հանիեի իսպանությունից հետո։ Իրանի արտգործնախարարը շարունակում է տարածաշրջանային այցերը. Աբաս Արախչին Լիբանան, Սիրիա, Իրաք, Կատար, Սաուդյան Արաբիա, Օման, Հորդանան այցերից հետո մեկնել է Կահիրե։ Նրան ընդունել են Եգիպտոսի նախագահը և արտգործնախարարը։ Ըստ իրանական հաղորդագրության, կողմերն ընդգծել են Գազայի և Լիբանանի դեմ ագրեսիան դադարեցնելու ջանքերն ակտիվացնելու, պատերազմի ընդլայնումը կանխելու, ինչպես նաև Սիրիայի ժողովրդի տառապանքները դադարեցնելու անհրաժեշտությունը։ Մարախլապատ Խնձորեսկի Սև Ամպերը Գարիկ Մանգասարյանի գլխին են կուտակվել, ամբողջ եկամուտը մեկ օրում հոդս ցնդեց։ 14 գլուխկովը մեկ շաբաթ է արդեն ըստ իրեն սահմանը հատել ու ծնամուն է անցել։ Օրվա այս ժամին վաղուց պիտի արոտավայրում լիներ, ասում է, մինչդեռ գյուղապետարանի շենքի մոտից հեռու չի գնում։ Կոտրված տաշտակի առաջ եմ կայնել, փոշմանում եմ այսքան տարի այսինչ չեմ պահել։ Հա, դե գոնե մի քիչ եթե աջակցություն լինի, էլի քինակ մեր գործը շարունակեք էլի։ Այսքան տարիա մեկ վիստրաշ չէ, որ պետությունից մեկ օժանդակ օգնություն ստանաք, երեխա պահեք, մեկ մեր հալալ քրտնիկը ապրել եք, հալալ քրտնիկով էլ պահում եք մեր երեխեք։ Հաստատ տա գողության հիմքեր չկան, ինչ արում է, որովհետև տա այն ձորն է, այն խուլ ձորերն են, որտեղ հնարավոր չի, նույնիսկ մեկ կամ երկու անասունը ավտո մեքենան դժվար է գնում, սահմանամերձ է երևի, թեթև մոտեցել է սահմանին, անցել ադրբեջանական տարածք։ Գարիկ Մանգասարյանը իր ծննդավայրի ձորերը 10 մատի պես գիտի, 31 տարվա անասնապահը համաձայն չէ այն մտքի հետ, թե իբր ինքն էլ շատերի պես կովերին որտեղ ասես բաց է թողնում, հետո էլ պետությունից աջակցություն պահանջում։ Սովորության համաձայն կովերի անհետացման օրը մի պահ կաթը գործարան հանձնելու տարավ, հետ գնաց անասուններն արդեն չկային։ Սահմանապահ զորքին եք դիմել մի քանի անգամ, իրենք էլ են զբաղված այդ գործերով, զգում եմ, որ մարդիկ են խորացած զգան մեզ հետ միասին, ման են եկել։ Ու իրանք որտեղ որ պահում են, այդ տարածքին ես լավ ծանոթ եմ, գիտեմ, համարյա սահմանին կից տարածքը, իրանք ամեն օր առավոտյան գնում են կթի, կթից հոտը վերադանում, 2-3 ժամ հանգստանում, գնում ջրոցի, գնացել են ու անասունների չեն գտել։
Իր հաշվարկներով 8 միլիոն դրամի վնաս է կրել, իրենը առավել եւս թանկ արժեին, բարձր կատնատվությամբ առանձնացող տեսակներ էին ասում է։ Այսօր այդ կովերը, որ շուկա հանեք, ամենաքիչը մի 600-650,000 կարժ է, որ մեկի մսի գնին, բայց որ նայեմ, մեկ փուլսը դետա։ Փոքր մոխր կովեր են վերում, այս արժեքները են ասում, մնում է զարմացած։ Գյուղատեսական վարկ եմ վերցրել, կովեր եմ առել, կեսը փակած է, կեսը հենց փակելի է։ Սպասում ենք, չգիտեմ, ճիշտ ասած սպասում ենք, որ այս մարդուն օգնենք, չգիտեմ։ Ես տենց եմ մտածում, որ եւ համայն կապիտանը, եւ մարզ պետարանը, եւ մեր տարածքային կառավարման նախարարությունը պետք է օժանդակեք, գոնե 50-60%-ով այս մարդուն փոխհատուցում տանք, որպեսզի իր անասնագախականակը վերականգնի, որպեսզի այդ մարդը այդ հույսին ապրել։ Գյուղատնտեսության գլխավոր մասնագետը նման դեպքեր վերջին տարիներին չի հիշում, ասում է 14 կովի անհետացման պատմությունը եզակի է։ Մի 2-3 ձի մեր մոտիկ սարից անհետացել են վատ փիս մարախուղի ժամանակ, դրանից հետո երևի տես դեպքեր ես չեմ լսել, ու մեկ էլ երկու մի դեպք, որ 270 խոշոր վերջերավոր կայցակը հարվել են ու իրանք փոխհատուցում ստացել են, ու դրանից հետո ես էլ դեպք չի եղել, սա երևի թե առաջի դեպքն է, կարելի է ասենց ասել։ Առանց սահմանապահի փաստարկների գյուղացին դժվար կկարողանա սեփական ուժերով ապացուցել, որ կովերը սահման են հատել, ընդհացակարգի պահանջն է, փոխհատուցում ստանում են ըստ կառավարության համապատասխան որոշման։ Սյունիքի մարզպետի աշխատակազմից մեզ տեղեկացրին, մարզպետի 2022 թվականի դեկտեմբերի 29-ի որոշմամբ սոցիալական աջակցություն է տրվել Սյունիքի մարզի Կապան, Տեղ և Գորիս համայնքների 124 բնակիչների, դրանք այն մարդիկ են, ում գյուղատնտեսական կենդանիները 44-օրյա պատերազմի ընթացքում անկել են հրետակոծությունից, անցել են հայ-ադրբեջանական շփման գիծը, և 2022 թվականի սեպտեմբերի 12-ից 14 ադրբեջանի ռազմական ագրեսիայի ժամանակ հայտնվել են հակառակորդի տիրապետության տակ։ Խնդրի լուծման համար Սյունիքի մարզային իշխանությունը դիմել էր կառավարությանը, արդյունքում տուժած բնակիչներին աջակցելու համար հատկացվել էր ավելի քան 288 միլիոն դրամ։ Իսկ ինչ վերաբերում է Խնձորեսկի բնակիչ Գարիկ Մանգասարյանի հարցին, մարզպետանից մեզ տեղեկացրին, որ տեղյակ են, եթե չհաջողվի գտնել կենդանիներին, հաստատվի նրանց կորելու փաստը, գյուղացին անպայման աջակցություն կստանա։ Մարտունու բաժնի համայնքային ոստիկանները հոկտեմբերի 14-ին իրացնելով օպերատիվ տեղեկությունը, թմրամիջոց պահելու կասկածանքով ներքին Գետաշեն գյուղում ձերբակալել և վազմակնիշի մեքենայով հանդերձ բաժին են տեղափոխել նույն գյուղի բնակիչ 34-ամյա մի երիտասարդի, նա մեքենայի սրայից իրավապահներին է ներկայացրել դեղնականաչավուն զանգվածով ապակյա գլանակ, հայտնել է, որ զանգվածը թմրամիջոց է անձնական օգտագործման համար, երիտասարդն ու կազմված փաստաթղթերը ներկայացվել են Մարտունու քնչական բաժին։ Հոկտեմբերի 15-ին ժամը 14:36-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության արաբգիրի բաժին հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի կտրած ծակած վերկախտորոշմամբ Զարյան փողոցից Միքայելյան բժշկական կենտրոն է տեղափոխվել 34-ամյա երիտասարդ, նա հայտնել էր, որ վնասվածքը ստացել է փողոցում ընկնելու հետևանքով։ Ոստիկանության արաբգիրի բաժնի ծառայողները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզել են, սակայն, որ Քոչարի փողոցի ավտոլվացման կետում վիճաբանություն է եղել, ավտոլվացողներ 34-ամյա երիտասարդի և 17-ամյա պատանու միջև, որի ընթացքում փոխադարձ հարվածներ են հասցրել միմյանց, և 17-ամյա պատանին տանակահարել է 34-ամյա գործընկերոջը։ Հետագա միջոցառումներով վերին Արտաշատ գյուղի բնակիչ 17-ամյա պատանին իրենց գյուղում հայտնաբերվել, ձերբակալվել և տեղափոխվել է Արաբգիրի բաժին, նաև կազմված փաստաթղթերը ներկայացվել են նախաքննական մարմին, հանգամանքները պարզվում են։